Ըստ էության, ոչ թե աչքա փակել, այլ պետք է ընդհանուր համատեքստում դիտարկենք, այսինքն էպիզոդիկ վերցնել միայն մի դեպք չի կարելի։ Ես ուզում եմ հիշեցնել դեռևս նախորդ հանրային մեծ աղմուկը և կաթնամթերքի շուկայում կիրառվեցին սահմանափակումներ։ Կրկին, հա, քաղաքական նոտաներով փորձվեց երանգավորել այս ամեն ինչը, այդուհանդերձ ռուսական կողմի հետ երկկողմ հանդիպման ընթացքում և ավարտից հետո ռուսական կողմի հաղորդակցության մեջ շատ հետաքրքիր ձևակերպում կար, որ հույս է հայտնվում, որ միջգերատեսչական հարաբերություններում վստահությունը կվերականգնվի։ Դա ուղիղ նոտա էր, որ անվստահություն կա գերատեսչության նկատմամբ։ Ավելին, ես ունեմ տեղեկություն և նաև հաղորդակցությունն է դա տողատակով ասում, որ հանդիպումն անցել է ԱԳՆ ներկայացուցիչների մասնակցությամբ, ինչը ուղիղ նոտա է, հա, տողատակը, որ քաղաքական ոչինչ չկա, եկեք համոզվենք գերատեսչությունների ներքին խնդիրները։ Որովհետև մինչ այդ նմանատիպ հանդիպումներում մասնագիտական դաշտում, երբ որ խնդիր է լինում, ոչ մեկ չէր ուզում քաղաքական նոտա դրան տար, այս անգամ էլ ասեցին, եկեք համոզվենք, որ այդ քաղաքական նոտան չկա, և երկկողմ ասեցին, որ հեսակտեսեք կբացվի շուտով, և սկսվեց բացվելը։ Այսինքն խնդիրը տեղին է, հիմա դրանից հետո ինչա տեղի ունեցել, բնականաբար ես ներքին խնդիրներին չեմ տիրապետում ամբողջ ծավալով, քանի անգամ են ներքին խողովակով նոտա տվել, կամ տվել են, թե չեն տվել, այդուհանդերձ կարող եմ ասել մեկ բան, ՍԱՏՄ հայտարարությունը կիսահղի լինելու մասին հայտարարություն էր, ինչու կիսահղի, որովհետև կիսահղի չեն լինում, կամ լինում են, կամ ոչ, այսինքն ՍԱՏՄ-ն կամ պետք է հայտարարի, որ բացառում է, որ իր կողմից տրամադրված սերտիֆիկատները սերտիֆիկատի պարագայում անգամ հա խնդիր լինի, այսինքն ինքը այդ անվտանգությունը, վնասատուների առկայությունը կամ բացակայությունը ապացուցելի տվյալներ ունի դրա հետ կապված, կամ պետք է բացառի, կամ պետք է չբացառի, հիմա իրանք ինչ են արել, այսինքն հայտարարություն, որ ավելի շատ հարցեր առաջացնում, քան հարցերի է պատասխանում, ավելին շատ ավելի խստակված հսկողություն է հիմա տեղի ունենում մեր սահմաններում։ Եթե մեր խնդիրը մեր մեջ չէր, ինչի՞ է մեր սահմաններում հսկողությունը խստացել։ Իսկ ինչ վերաբերում է ռուսական կողմին, անպայման ինչ-որ նոտաներ իրանք ավելացրել են, ինչի են ավելացրել, որովհետև այդ թվում քաղաքական հարաբերությունները կարող են որոշակի ազդեցություն ունենալ, բայց այդ որոշակի ազդեցությունը հետևյալ մակարդակի վրա է, հետո այս ու ձեր ապրանքները ոչ թե սանկցիայի տակ են, չեն գալու, այսինքն բացասական վերաբերմունք չի, այլ բարի վերաբերմունք չի, այսինքն այն ինչի վրա, որ ասում ենք ժողովուրդ շփ կեկես, արեկեն, արեկեն, ինչ որ ձեր այդ ներքին խողովակներով աշխատում ենք, մի անգամ էլ պետք եղած ժամանակ մանր խնդրի դեպքում, հա, առանձին վնասատուի չէ, օրինակ պեստիցիդի պայմանական, հա, կամ արտաքին շերտում ինչ որ ոչ ժուրեկան կամ փաստաթղթում ինչ որ կիսատ բանի հետ կապված, եթե աշկենք փակել, չենք փակելու, ստեղ էլ կարա լինի քաղաքական նոտը, կարա չլինի, բայց առանցքային բան կա, մի բանը, որը գլոբալ մեծ քաղաքականության մարշի, գլոբալ մեծ քաղաքականության մարշի, քաղաքական երանգավորում դրան տալը մեր ոչ միայն մեր շահերի չի բխում, այլ ի վնաս է մեր շահերի, ինչը որովհետև սանկցիոն ռեժիմի պայմաններում մենք հայտնվենք շատ ավելի վատ վիճակում, քան այսօր ենք։ Եվ որը պետք է լինի կառավարության և մասնավորապես տեղչական մարմնի ձեռնարկելիք քայլերը նման խնդրից ու խնդրի բարձրաձայնումից հետո։ Առողջապահության ոլորտում մի կարգախոս կա, հա, մի վնասիր, հա, այսինքն դա մոտեցում է, եթե օգուտ չես կարում տաս, գոնե մի վնասիր, կառավարության հարձականքերը դեռևս ոնց որ հատուկ հակառակը լինեն այդ մի վնասիր կարգախոսին, ինչու, որովհետև հենց հաջորդ օրը առավոտյան ներքին ընդհանրապես խնդիրները հասկանալու փոխարեն, այսպես ասած, խնդիրը տեղափոխվեց ուրիշ դաշտ, ուրահայրենասիրական կոչով, մենք կուտենք մեր ապրանքը, մենք կգտնենք ուրիշ շուկա, ինչ-որ պաթոսային հայտարարություններ էին, մինչդեռ այդ ուրիշ շուկաների մասին, որ խոսում ենք, միապ պետք է հասկանան նմանատիպ ապրանքների հետ կապված, այդ ո՞ր երկիրն ենք դիտարկում, օրինակ առաջնային հեռանկարային, ես միջպետական մակարդակում նույն ՍԱՏՄ-ն իմ սերտիֆիկատների փոխճանաչման աշխատանքները իրականացրել այդ երկրի հետ, որովհետև այդ արտահանումը տենց էլ չի, հա, վերցնենք, ճանապարհորդենք, ուղղորդ ուղևորվենք դեպի Ռուսաստան, կեսից փոշմանենք, քշենք դեպի Իտալիա կամ Ֆրանսիա,
Այդպես չի։ Փաստաթղթեր կան, փողճանաչում կա, սերտիֆիկատներ կան, հա, մոնիտորինգներ կան, որոնցից հետո միայն կամ կարելի է կամ չի կարելի։ Այդ որ կողմի հետ ինչ աշխատանք են կատարել։ Ես ասել եմ, տեսչական բարեփոխումները վերածվեցին մեր երկրում տեսչական չարեփոխումների։ Բարի զբուն իմաստով քանդվում են համակարգերը։ Ավելին, հա, թվում է ԱՏՄ-ն բոլորի ընկալման դերևս լիազոր մարմին է, հենց գնացեք իրենց հարցրեք, իրենք արդեն ուղիղ տեքստով ասում են, մենք քաղաքականություն մշակողը չենք ոլորտի, մեր հետ գործում ենք, գնացեք, մենք հսկող ենք։ Ավելին, նայեք հայտարարությունների բովանդակությունը, տպավորությունը, որ ոչ թե ծննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի հետ գործում ենք, այլ պայմանական տարածքների բարեկարգման տեսչության, հա, նախկինում եւ հիմա պատերը վերանորոգվել, տարածքների բարեկարգում բարեկարգված պահանջներ, բայց միջդեռ որոնք պետք է լինեն այդ քայլերը, որ պետք է արվեն։ Այդ քայլերը առաջին հերթին նախ ասեմ, պետք չէր թողնել հասնել դրան, որովհետև բացառում ենք, որ նոտաներ ստացած չլինեն։ Այսինքն, երբ որ մենք ասում ենք նույն ՍԱՏՄ-ն, երբ որ հայտարարում է, որ ավելացել են դեպքերը, պետք է ասի, որ օրինակ այն պակաս դեպքերը, որոնք որ կային, հա, քիչ դեպքերը, այս քիչ դեպքը որ Ռուսաստանը հայտարարում էր եւ հետ է տալիս այս ապրանքը, ինչ հետ նոտա է ստացել, այսինքն պայմանական ինչ-որ կառանցին վնասատուի հայտնաբերել, ապրանքը չի մտել, մենք Ռուսաստանին նոտա տվել ենք, որ վայ, շատ շնորհակալություն, ներողություն, մենք փորձենք խնդիրը հասկանանք, վերջում էլ գործը արած թղթերով, որ գնացել ենք, այս տնտեսությունում էս ենք արել, այս տնտեսությունում էլ էս ենք արել, այս էլ ձեր թղթերը, մենք հետադարձ կապ իրանց հետ տվել ենք, թե չենք տվել։ Եթե որ մեկ դեպքը, երկու դեպքը, երեք դեպքը ժամանակի ընթացքում մնում են անարձագանք, բնականաբար ինչ որ պայի մոնիտորինգը ուժեղանում է։ Ես շատ ավելի անկեղծ կլինեմ, իրանք էլ իրանք այնպես չի, որ հա, ռուսական կողմի բոլոր օղակներում աշխատանքի արդյունավետությամբ ռուսական կողմը փայլում է։ Իրանք էլ կարան լաբորատորիաներում ունենան պլան, տարին ոտնա ավարտին հասկանան, որ տարվա կտրվածքով պայմանական պետքային քանակի հայտնաբերած լինեմ, ոնց որ լավ չեն աշխատել, քիչ են հայտնաբերել, մի քիչ ներքին ընթացակարգերով ուժեղացնել իրանց թվերին գալու համար, տարեկան պլանը կատարելու համար։ Այսինքն հազարավոր տարբեր բաներ կարան լինել, եթե մատենի արանքով սիրողական մեր մեծագույն խնդիրը հենց է սիրողականությունն է։ Ավելին ասեմ, կտես, եթե նկատել եք հատկապես իշխանական ռոպագանդան, վերջին ժամանակահատվածում չէ միայն, հա, ընդհանուր առմամբ շատ հաճախ փորձագետների հետ, ընդդիմադիր հայացներ ունեցողների հետ զրույցերում ասում են, ի՞նչ պետք է անի իշխանությունը, որ չի անում։ Շատ ներողություն, շախմատ խաղալու պետք է ուղարկի շախմատ խաղալ իմացողին, որովհետև երբ որ դու շախմատ խաղալ չիմացողին ուղարկում ես առաջնության, չես կարա կողքից իրան խորուրդ տաս, ասես կգնաս, այս քայլից հետո, այս քայլը կանես, այս քայլից հետո, այս քայլը կանես, որտեղ ինքը շախմատ խաղալ չգիտի։ Առաջին հերթին պետք է որ մոտեցումները լինեն կոմպետենտ։ Առաջին հերթին պետք է որ այս տեսչական բարեփոխում իրանց ասածը մի հատ հասկանան աշխարհում, այդ որ երկրի մոդելով են իրանք որոշել, որ երկրի միջազգային կորսն ուսումնացիրը, որ եկել են այդ մեթոդաբանությամբ ուզում են լիազոր մարմին կայացնել։ Միջազգային փորձակնություն անցած փաստաթղթերով ձևավորված կառույցը քանդում են եղունգի ցոտ քաշելով մոտեցումներ ցուցաբերելով, ոչ մի միջազգային փորձակնություն չանցած փաստաթղթով, փորձով, ոչ մի էքսպերտի կողմից հավանության չարժանացած մեթոդաբանությունով։ Ոնց կարան կարծում։ Տարածքի պատերը լավն են, տարածքի պատերը վատն են, առաստաղը ռեմոնտ արեցինք, առաստաղը ռեմոնտ չարեցինք, դրանով ծնդի անվտանգությունը ապահովում։ Ես դες հավաստիացնում եմ, որ ամենամաքուր սենյակում կարա սեղանը լինի կեղտոտ։